Բաժնային սեփական ներկողմտվող գույքը կարող է դրա մասնակիցների միջև բաժանվել նրանց համաձայնությամբ։ Բաժնային սեփականության մասնակիցը իրավունք ունի պահանջել առանձնացնել իր բաժինը ընդհանուր գույքից։ Բաժնային սեփականության մասնակիցների միջև ընդհանուր գույքը բաժանելու կամ դրանից նրանցից մեկի բաժինն առանձնացնելու եղանակի եւ պայմանների մասին համաձայնության բացակայության դեպքում բաժնային սեփականության մասնակիցը իրավունք ունի դատական կարգով պահանջել ընդհանուր գույքից բնեղենով առանձնացնելու իր բաժինը։ Եթե բաժինը բնեղենով առանձնացնելը չի թույլատրվում օրենքով կամ դա անհնար է առանց ընդհանուր սեփականության ներքո գտնվող գույքին անամաչապ վնաս պատճառելու, ապա առանձնացող սեփականատերը բաժնային սեփականության մյուս մասնակիցներից կարող է պահանջել վճարելու իր բաժնի արժեք։ Արկածական օրենսգրքի համաձայն բաժնային սեփականության մասնակցին բնեղենով առանձնացվող գույքի անհամաչապությունը բաժնային սեփականության իրավունքում նրա բաժնին վերածվում է նրան համապատասխան դրամական գումար վճարելով կամ այլ փոխհատուցումով։ Այն դեպքում, երբ սեփականատիրոջ բաժինն աննշան է, չի կարող իրապես առանձնացվել եւ ընդհանուր գույքի օգտագործման մեջ սեփականատեր նեական շահ չունի, դատարանը առանց այդ սեփականատիրոջ համաձայնության կարող է թույլատրել բաժնային սեփականության մյուս մասնակիցներին վճարելու փոխհատուցում։ Քաղաքացիական օրենսգրքի համապատասխան փոխհատուցումը ստանալու պահից սեփականատերը կորցնում է ընդհանուր գույքում բաժնի նկատմամբ իրավունք։ Ընդհանուր գույքը բաժանելու կամ դրանից սահմանված կարգով բաժին առանձնացնելու ակնհայտ աննպատակ արմարության դեպքում դատարանը իրավունք ունի վճարկայացնել գույքը հրապարակային սակարկության վճարելու մասին, ստացված գումարը հետագայում բաշխելով ընդհանուր սեփականության մասնակիցների միջև նրանց բաժիններին համաչապ։